Pero no podemos
Oh.
in our heart with an end. Ոչ մի այնքան մնան, այլ մեղավոր խոստովանությամբ եւ ապաշխարությամբ արդարացյալ կտանեն սա։ Սիսայ դուրը երկի երկովից շնչյա, զորովյան աստված հակովա, արդարոս հանքի մեղավորած ավարան, Հիստոսի արդայերան, հեշտական սրանարան, սրտքով ժողովարան, տեղի ապամինի երկուր ասկտով։ Արժանի ժշմանիտեն այդ ոգ ինքսորս ասեց, բասին սրբոյի գրեց ուտկազի, դա է մեզ մայրը նարա, իրիսմար է ծնամին գորջի ուսո եր ժշմանության, և սա է մեզ լույս կենարածի և դովարը տարեր հրկությունով խոս, և զի սա է մեզ ճանամարը սարության, և սովար և ամեն կար Քրիստոս, այրը մեր երբ նաբոր։ Padre, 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 Pad
Oh,
Thank you.
de carne, tudo de carne, gordura. Papai, mod que não. Ele nem...